Պարենային ապրանքների որոշ թանկացումների ֆոնին Ալավերդիում նաև հացի գինն է փոխվել։ 10 դրամով թանկացել է միայն Ալավերդու հացի գործարանի հացը, մյուսների դեպքում գները նույնն են։ Հացը դե թանկացրին, մենք էլ որ դերժանային կառնենք։ Ճիշտ չեմ ասում։ Մենակ Ալավերդու հացը, չի՞։ Հա։ Չեք մտածում, որ մյուսներն էլ կթանկացնեն։ Դու ամեն ինչ եք անել սրանք։ Դեպետ թաղամասի խանութներից մեկում նշեցին, որ իրենց մոտ հացի գնի փոփոխություն չի եղել։ Ես տանում եմ Սանային գարան, մեկ է Ֆլորայի հացը, ոնց բերել են, ոնց էլ բերում են։ Ոչ մի բան չեն թանկացրել, ես գիտեմ։ Վաճառողները նշում են, որ հացաբուլ կեղենի և խմորեղենի գներն էլ նույնն են մնացել, թեև մտավախություն կա, որ մեկ տնտեսվարողի գնային քաղաքականությունը մյուսների համար էլ օրինակ կդառնա, իսկ ընդհանրապես տնտեսվարողները նշում են, որ առևտրաշրջանառությունը շատ է նվազել։ Շատ վատ, մարդիկ դուրս չեն գալի, առևտրը նորմալ չի լինում։ Ամեն դեպքում Ալավերդիում հաց արտադրողների կողմից համատարած թանկացումներ չեն եղել, իսկ հացի գործարանի ներկայացուցիչը մեզ հետ հեռախոսազրույցում տեղեկացրեց, որ միայն մատնակարարի 10 դրամով թանկացումը պայմանավորված է շուկայում 100-ի գնի բարձրացմամբ։ Հաց արտադրող մեկ այլ ընկերության ներկայացուցիչ էր, որը ցանկացավ անանուն մնալ, հեռախոսով պարզաբանեց, որ իրենք նախկինից պահեստավորած 100 են ունեցել, այսինքն թանկացումից հետո դեռևս 100 չեն գնել։ Ուստի հիմա իրենց արտադրանքի թանկացումը նպատակահարմար չեն տեսնում, բայց չեն էլ բացառում, որ առաջիկայում իրենք էլ գնի բարձրացում կանեն 100-ի թանկացումներով պայմանավորված։ Իսկ Ալավերդու բնակիչներից շատերը ֆինանսական վնասներ չկրելու համար սկսել են տան պայմաններում հաց թխել, թեև նրանք էլ փաստում են, որ 100-ը թանկացել է։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։